Օրեր առաջ Սոնա Ռուբենյանը այցելել էր Արցախյան 44-օրյա պատերազմում անմահացած հերոս Շանթ Նավոյանի բնակարան։ Տանը Շանթի մայրը ներկայացրել է հերոսի իրերը, ցույց տվել նրա ձեռքով կոկիկ դասավորած հագուստը։ Այդ ամենը Սոնան հրապարակել է Instagram-յան սթորիում։ Հավելենք, որ ամիսներ առաջ երգչուհին ներկայացրել էր Կարոտի Նռնենի երգը, որը նվիրված էր հենց Շանթ Նավոյանին։ Ներկայացնում ենք հրապարակված հոլովակը։ Շանթ հենց տանն ենք, այս Կարոտի Նռնենի խոսքերն են։ Սրանք Շանթի մայրիկը Էլենը պատմեց, որ ուղղակի անծանոթներ բերում են ու եռաբլուրում Շանթի մոտ թողնում են։ Սա այն օրագիրն է, որ Շանթն իր մոտ պահում էր ու գրառումներ էր կատարում, ու հենց Նռնենու պատմությունն էլ այս օրագրի միջից են գտել ծնողները։ Օրացույցի վրա նաև բան էր, օրացույցը ամբողջական նկարով էր, Շանթի ու Էլենի նկարն էր ընկերուհու։ Այդ ծառայության գնալուց առաջ նոր տարուն Էլենը այսպես օրացույց էր պատրաստել առանձին թերթերով, որոնց վրա իրենց նկարներն էր, տարբեր նկարներ։ Կիսատ օրացույցը էր։ Շանթը ծառայության գնաց հունվարի 8-ին, Էլենին ասել էր բեր մի թերթիկ ընտրեմ, հետս վերցնեմ, ու այդպես վերցրել էր մեկը, հետո երբ որ իր անձնական իրեր այդպես գտնում ենք, սրա դրամապանում ենք, ու հոկտեմբեր ամսվա օրացույցն է, ու ջնջել է մեկից մինչև 8-ն է ջնջած, ընդհանրապես ինքը ամեն հաջորդ օրը ջնջում էր նախորդը, ամսի 10-ին արդեն 9-ը չի ջնջա, որտեղ ջնջած է 1-ից 8-ը։ Այս հետո է ուղղակի Էլենը նկարը իր պահեց, նստեցի հողին ու սկսեցի դեմքս մաքրել քաղցր կարմրից։ Իմ ուղղությամբ կրակող առաջին արկը իր վրա վերցրեց Նռնենին։ Շանթի սենյակում ենք, որ զանգում էր, ասում էր, ինչ որ բան էր ասենք, որ զանգում էր ինչ որ բան ուզելու, հստակ ասում էր, գնա այս դարակս բաց, այս դուփի մեջ, այս բացի, այդ բանի մեջն է։ Պերսպեկտիվիստ։ Դու էստեղ նայ։ Ես էստեղ ոչինչ չեմ արել։ Ոչ։ Ինքներ դա ասում է։ Միշտ, ոչ, ես ես տա ոչ մի բան։ Դրամապանակը իր գրպանում եղած իրերից էր, որ մեզ հասավ, ինք ամբողջությամ թաց էր, որ բոսնած ամբողջությամ ես փոքրիկ կտորը, ընկերուհուն Էլենին խնդրել էր, որ օծանելիք ցանի վրան, որ պահի անընդհատ հոտը մոտ էլ, այո, հոտը մոտ էլ, հոտը լինի, այդ մի քանի իրերն էին, որոնք իր մոտ էին, մեզ փոխանցեցին, ընդամենը դա էր։ Ասել մարդկոցնը, հա, հեռախոս չկար, մեզ հեռախոս չեն փոխանցել, բայց այս մարդկոցն էր, որը նաև սա իր հետո էլի ծառայակից ընկերներից բերեցին, իր անձնական չգիտեմ ինչի համարներ, որ ինչ-որ բանի համարներ, որ բերեցին։ Մեկ էլ այնա սուն Սաղավարտն է, այս իր գլխին է, մինչև վերջին 21-ի հունվարի 28-ին արդեն, երբ որ հենց իր Սաղավարտն է, ասեցին, որ միակ բան է իր իրերից, որը մնացել ա ու կարող են մեզ փոխանցվել, Սաղավարտն է, ու հետո տղաներն ասում են, որ ինքը երևի միակներից էր, որը երբեք Սաղավարտը գլխից չէր հանում, ծանրությունը, ոյ, ծանրա, շատ ծանրա, շատ ծանրա, շատ, ոյ,
Մարդի դաշտում առաջին անգծում էլի հրետանին։